Այսօր ես կատարելու եմ Քրիստիանո Ռոնալդոյի առաջադրանքը։ Թե Հայկ Ֆրիստայլի։ Հա, Հայկ Ֆրիստայլի առաջադրանքը։ Այո, բոլորս նրան սիրում ենք, նա ինձ տվել է առաջադրանք։ Հուսամ կկարողանամ կատարել այդ դժվար առաջադրանքը։ Ասեմ շատ հետաքրքիր տեսանյութ է ստացվել։ Գնացինք դիտել։ Բարևներ բոլորին։ Այո, Հայկ Ֆրիստայլը ինձ տվել է առաջադրանք։ Ու մենք պետք է միասին կատարենք։ Դե դուք բոլորը գիտեք, որ ես ֆուտբոլից շատ աչքացի եմ հեռու։ Լավ է մոտիկ եմ։ Լավ, կատակը մի կողմ։ Մենք պետք է կատարենք Հայկ Ֆրիստայլի առաջադրանքը։ Իսկ եթե դուք լինեք ակտիվ, մենք կնկարենք երկրորդ մաս եւ կկատարենք ձեր կողմից շատ սիրելի ուրիշ բլոգերների առաջադրանքը։ Իսկ որ բլոգերների կարող ես գրել մեկնաբանություններում։ Եկեք տեսնենք Հայկ Ֆրիստայլի առաջադրանքը ու կատարենք դա։ Նարեկ ջան, ես էլ քեզ չելենջ ունեմ։ Վերցնում ես ըտտիր աշխարհը խաղից, առաջադրանքներ Հայկից բաժնից ու կատարում ես որևէ ֆուտբոլային առաջադրանք, բայց դժվարներ։ Սկսեցի խաղը չեմ գնել, ժողովուրդ, խնդիր չկա։ Հիմա միասին կգնանք խաղը կգնենք, կվերադառնանք տուն ու կսկսենք կատարել։ Հուսանք կկարողանանք։ Դե ինչ ժողովուրդ ջան, մենք հիմա գնում ենք, պետք է ամբողջ էջմիածնում որոնենք, որպեսզի գտնենք ՊՏՏ-իր աշխարհը խաղը։ Եթե ոչ, ապա ուրեմն պետք է օնլայն պատվիրենք ինչ-որ գրատնից, բայց հուսամ էջմիածնում կգտնենք։ Գտանք, Հայկի խաղը մեզ մոտ է, մնաց կարողանանք առաջադրանք անենք։ Ես շատ կուզեի գնանք տուն ու միանգամից սկսենք չելենջը, բայց բացվեց, որ ես գնդակ չունեմ, այսինքն ունեմ, բայց շատ վատ վիճակում եմ։ Դրա համար հիմա էլ պետք է գնենք մի հատ շատ սիրուն ու շատ հավես ու ամենակարևորը թեթև, որ կարողանանք հեշտ անել ու մեզ մոտ 10 մինուտ, որ գնացինք գնդակ որոնելու։ Վերջ, գնդակն էլ մեզ մոտ, գնանք տուն ու սկսենք չելենջը։ Մենք արդեն տանն ենք, ինձ մոտ է գտնվում իմ գնդակը եւ ՊՏՏ-իր աշխարհ խաղը։ Եկեք բացենք խաղը ու տեսնենք, թե մեզ ինչ առաջադրանք կընկնի։ Խաղը բացվեց։ Ստիկերներ, Football Mix խաղաքարտեր, ռուլետկա։ Շատ կուզեի հայրեն անվանումը մեջ բերել, բայց չեմ հիշում, եթե գիտեք, գրեք մեկնաբանություններում։ Հայկ Ֆրիստայլի խաղաքարտեր։ Ժողովուրդ, Հայկը ասել է, որ այս խաղաքարտի մեջ է գտնվում առաջադրանքը, եկեք բացենք։ Լսեք։ Իմ արևին ասեմ եմ անում։ Ժողովուրդ, մի հատ նայեք ինչքան շատ են մեր չելենջները ու եկեք մեկը քաշենք, գնացին, պետք է մտածել։ Օրինակ դուք որ լինեիք, որը կքաշեք, ես վերցնում եմ սա։ Զանգի պատական համարի ու խորհրդավոր ձայնով ասա ՊՏՏ-իր աշխարհը։ Ռիսկային առաջադրանք է, որովհետև չգիտեմ ում կզանգենք ու այդ մարդը ոնց կընդունի, բայց եթե գրված է առաջադրանքում, ապա դա էլ պետքա կատարենք։ Գնացինք զանգի։ Հեռախոսը արդեն ինձ մոտ է, ճիշտ ասած մի քիչ վախենում եմ, որտեղ չգիտեմ ինչ տեսակի մարդու կզանգենք, բայց դե գնացինք։ Հիմա պետքա ինչ-որ անծանոթ համար ավարտենք, օրինակ 093, հետո 44 թող լինի, քանի որ ես 15 տարեկան եմ, 15։ Վերջ ժողովուրդ ջան, եկեք զանգենք, ինչ եղավ եղավ։ Ձեր հաշվին չկա բավարար գումար զանգ կատարելու համար։ Փորձ 2 արդեն SIM 2-ով։ Ալո։ ՊՏՏ-իր աշխարհը։ Տղա ջան, ինչ ես ուզում, ով ես։ Ինչ աշխարհ։ Բսանը։ Ժողովուրդ, մնաց այդ զանգեն, իսկ մա կանանք համարենք կատարված, ես ինչի անջատեցի, որովհետև մի տեսակ ծալապակասի տպավորություն է, ինչ-որ նստացեք, զանգում են ՊՏՏ-իր աշխարհը, դրա համար եկեք անցնենք առաջ, դրեք լայքերը բացահայտագրվեք, ու քանի որ այս առաջադրանքը կարճ տևած, իսկ մա արդի անցնել արդեն մեր հաջորդ առաջադրանքի, որովհետև ես հետ են զանգում, նոր վեկանան դե բլոկ, լավ է վեկանանք, կոնտենտի համար, այո։ Տղա ջան, ով ես, ինչ ես ուզում ինձանից, ինչ աշխարհի մասին է խոսքը։ Տեսեք, ճիշտ ասած դուք հաղորդման մեջ եք հայտնվել, վիդեո ենք նկարում, հա, սա հաղորդումա նկարումից հետո մենք ձեր հետ կկապվենք։ Ժողովուրդ, ես անց հետ խոսացի, ասեցի տեսանյութից հետո կկապվեմ, եթե ես տեսանյութից հետո այդ վիդեո չգցեմ, ուրեմն ու եթե դուք այս հատվածը տեսնում եք տեսանյութում, ուրեմն ամեն ինչ լավ է։ Իսկ մենք եկեք քաշենք մեր հաջորդ առաջադրանքը ու տեսնենք թե դա որն է։ Մինչև քո հերթը գա, մեկ ոտքի վրա կանգնած մնա։ Այս առաջադրանքը չենք կարող անենք, որտեղ մենք մի քանի հոգով չենք։ Մեր օպերատորը ամբողջությամբ խառնեց։ Եկեք էլի վերևից վերցնենք, մտածելով որ էլի ինչ-որ հետաքրքիր առաջադրանք կլինի։ Պատուհանից գոռա սու։ Դա մեր բոլորի կողմից շատ սիրելի, երևի սիրելի Քրիստիանո Ռոնալդոյի խոսքերն է։ Գնացինք կատարելու։ Քանի որ ես չունեի հնարավորություն դուրս գալու ու դրսից նկարելու, ես առաջարկում եմ մեր ստուդիայից կարելի ասել իմ տաղավարի դուռը բացեմ ու գոռամ սու։ Ժողովուրդ ջան, վեր, այս առաջադրանքը եւս կատարված է, հələ դեռ կարելի ասել մենք լավ փուլում ենք եւ քաշում ենք մեր վերջին ու երրորդ առաջադրանքը, որը հուսամ կապված կլինի գնդակի հետ, քանի որ ես պլանավորել էի, որ մենք կանենք գնդակի հետ կապված առաջադրանքներ, ու ինչպես հիշում եք, ես գնել էի գնդակ։ Միանգամից քաշում ենք սա։
Եթե 5 վայրկյան պտտես գնդակը 1 մատից վրա, կստանաս 1 միավոր։ Իսկ եթե 20 վայրկյանից ավել 2 միավոր, ունես ընդամենը 2 հնարավորություն։ Աստված լսեց իմ խնդրանքը եւ տվեց գնդակի հետ առաջադրանք։ Այդքան մի բան անենք, մեր այսօրվա վերջին առաջադրանքն է։ Բայց ստեղ այդքան էլ տեղը չի որ տենց բան անելու, դրա համար գնացին բակ։ Դիմավոր է ֆուտբոլի ապագա լեգենդ Մեսսի ու Ռոնալդոյի միակ իրական մրցակից Այսինքն Վայ տեքստը խառնել էի Սա Նարեկն է Մարտը ֆուտբոլից այնքան հեռու է որքան Հայք ֆրիստայլը ֆաստ ֆուդից Կատակը մի կողմ, բայց գոնե մի կերպ պետք է այս առաջադրանքը կարողանանք անել։ Քանի որ սա մեր վերջին առաջադրանքն է, ու ճիշտ չի լինի, որ հանձնվենք։ Գնացին 5 վայրկյան, ընդամենը 5 վայրկյան։ Ես քանի որ ճիշտն ասած մի քանի օր առաջ նայել եմ Հայ Կրիստալի 5 տեսանյութները, որտեղ ցույց է տալիս, թե ինչպես է ճիշտ այդ գնդակը պատտել մատի վրա։ Պետք է սպակի հատվածի վրա ձեռք դնենք։ Գցենք, այ չեղավ։ 1 2 3 4 լինում է մի վայրկյան է պակասում 1 2 3 4 1 2 3 Այսի вообще վատներ Փորձ 8.927 1 2 3 1 գնաց 1 2 չենք ուզը հասվում 1 1 2 1 2 3 1 2 3 4 5 6 7 բայց ձեռից օգտվում էի չէ այսպես ձեռը լավ չէ եկեք մի հատ անենք արդարության կողմնակից քանի մեր օպերատորը գնաց գնդակը բերի ես ասեմ ինչի մեր բակը թողել եմ ու եկել եմ ստեղ եմ նկարում որտեղ Անձրև է եկել ու ամբողջովին խոնավ էր ու չեն կարող դրա համար եկել եմ այս պատի օրա գրած է ես ունեի 2 հնարավորություն օրա այսինքն լավ պարտվել եմ Հայկ ջան գիտեմ որ տեսանցը նայում ես մի հատ դու ասա էլի պարտվել եմ թե չէ մեր մեջ ասած հուսամ ինչ շանս կտաս 1 2 1 2 1 2 3 1 2 3 A few moments later Ժողովուրդ իրականում ստացվեց կամ եթե հաշվենք այն մեկը որ մի փոքր էս ձեռքով օգնեցի որ ֆինտ ու ֆլուշկե կարեցի դա հաշվենք ուրեմն ստացվեց բայց ես շատ կուզեի այնպես մի ձեռքով պատտեի ինչի 5 վայրկյան 10 վայրկյան 20 վայրկյան բայց ես ֆուտբոլ խաղալ այդքան լավ չգիտեմ ու սա ինձ համար փորձառություն էր ուսամ Հայկը կհաշվի միավոր եթե ոչ դրեք լայքերը բաժանորդագրվեք գրեք ուզեք շարունակենք մեր ֆուտբոլային կոնտենտը հետևորդներից հավաքեմ օրինակ մրցեն իրար դեպ շատ լավ մտքեր ունեմ լայքերը դրեք բաժանորդագրվեք կհանդիպենք հաջորդ տեսանյութում հուսամ հետաքրքիր էր շնորհակալ եմ որ տեսանյութը դիտեցիր մինչև վերջ հուսով եմ քեզ համար հետաքրքիր էր Հետաքրքիր է դեռ խորհուրդ եմ տալիս դիտել նաև այս տեսանյութը, որը սրայից շատ սեղմ կապ ունի։ Ընդհանրապես մեկ անգամ սեղմի վրա եւ կսկսես դիտել։ Մեր մեջ ասած շատ հետաքրքիր է։ Դες սպասում եմ սեղմի